իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով իդեալ համակարգի ցանկացած խալոց սրահ։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, բարև ձեզ, ես Սիրանուշ Պապյանն եմ։ Նախորդին մի խումբ կոնյակագործներ եւ բեռնափոխադրողներ հավաքվել էին Հայաստանում Վրաստանի դեսպանատան դիմաց եւ հանդիպում էին պահանջում դեսպանի հետ։ Ռուսաստանի Դաշնության եւ Մեծբալթյան երկրներ արտահանվող իրենց ալկոհոլային խմիչքները Վրաստանում ստուգումների են ենթարկվում, ինչը անհասկանալի է։ Արդյոք քաղաքական ենթատեքստ ունի այս խնդիրը թե ոչ։ Խնդրին ազգային ժողովում նախորդին անդրադարձել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Այո, խնդիրը կա եւ կարծում եմ տնտեսվարողները ճիշտ են։ Խնդիրը Հայաստանի կառավարության մեջ չէ։ Մենք ակտիվ աշխատանքների մեջ ենք, քննարկում ենք տարբեր սցենարներ։ Վրաստանի գործընկերների հետ եւ առաջիկայում չեն բացառում Վրաստան այցելել եւ տեղում խնդիրը քննարկել։ Հյուրս տնտեսագետ վերլուծաբան սոցիալ-տնտեսական զարգացման կենտրոնի ղեկավար Գագիկ Մակարյանն է։ Պարոն Մակարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերության համար։ Եվ այսպես նախ առաջացած խնդիրը, որքանով է ճիշտ լուծում պահանջել հենց Վրաստանի դեսպանատան մոտ, փաստորեն նախարարն ասում է ճիշտ են մեր տնտեսվարողները, խնդիրը ունի քաղաքական ենթատեքստ, թե զուտ ու բացառապես տնտեսական է, ձեր գնահատմամբ, համեցեք։ Շատ լավ, մինչ այդ հարցին պատասխանելը մի փոքր այսպես ներածական կարգով ասեմ, որ Հայաստանի համար ալկոհոլային խմիչքների արտադրությունը, հատկապես կոնյակագործությունը եւ կոնյակի արտադրությունը ունի այսպես գերակայություն եւ շատ մեր մոտ թիրախային է այդ ճյուղի պահպանումը, զարգացումը։ Նախ ասեմ, որ բոլորը գիտեն, որ կոնյակագործության մեջ աշխարհում Հայաստանը ունի իր դերակատարությունը որպես մշակող, արտադրող եւ այդ իրավունքը նա չպետք է կորցնի տարբեր պետությունների, արգելքների, ժամանակավոր խոչընդոտների պատճառով։ Եվ ասեմ, որ Հայաստանից միջին հաշվով տարեկան արտահանվում է 30-35 միլիոն շիշ կոնյակ, որից 20-25 միլիոն շիշը բաժին է ընկնում Ռուսաստանին։ Դա լուրջ քանակություն է եւ մենք ունենք 22-ից 25 կոնյակի արտադրող գործարաններ, որոնք որ հին կամ նոր գործարաններ են իրենց ուրեմն գոյատևման տեսանկյունից, բայց իրենք կարողանում են հայկական կոնյակը մղել եւ դա արտահանման ծավալների մեջ ունի ուրույն տեղը։ Նախկին ժամանակներում դա առաջին հնգյակի մեջ գտնվող պրոդուկտ էր, որը որ իր ծավալներով առաջին հնգյակի մեջ էր որպես արտահանվող ապրանք։ Հիմա մի փոքր հետ է մղվել, քանի որ որոշ ապրանքներ այս Ուկրաինա-Ռուսաստան կոնֆլիկտի պատճառով տեղաշարժվել են, բայց բոլոր դեպքերում կոնյակը իր տեղը ունի։ Պարոն Մակարյան, եւ այս խնդիրները, այս արգելքները կամ այս ստուգումները ինչ նպատակ ունեն։ Վրաստանը նույնպես կոնյակի արտադրում եւ նաեւ գինիներ, ընդ որում ասեմ, որ վրացական կոնյակների եւ գինիների արտահանման ընդհանուր ծավալը հասել է մոտավորապես 250 միլիոն դոլարի։ Դա բավականին մեծ թիվ է, այդտեղ գերակշռող մասը գինիներն են, կոնյակը, որը որ արտահանվում է դեպի Ռուսաստան, մոտավորապես 1.5 միլիոն շիշ է։ Այսինքն թվում է, թե 1.5 միլիոն շիշ մոտավորապես 15 անգամ պակաս, քան Հայաստանից արտահանվող ծավալներն են, ինչ արգելք դա մեզ կարող է լինել։ Բայց ասեմ առաջինը, որ նախ Վրաստանը որպես տարանցիկ բեռների պարագայում այն դեպքում, երբ որ այդ բեռները գնում են դեպի Ռուսաստան, տարանցիկ բեռների ազատ տեղաշարժման սկզբունքը խախտել է։ Դա նաև լուրջ խնդիր է, որը կարող է ուսումնասիրվել առևտրի համաշխարհային կազմակերպության կողմից եւ նաեւ ինչու ոչ ԵԱՏՄ-ի շրջանակներում, որովհետեւ ապրանքը գնում էր դեպի ԵԱՏՄ, մասնավորապես դեպի Ռուսաստան։ Հիմա իրենց այդ պատճառաբանությունները, որ անորոշ կանգնեցրել են, չեն ասում ինչ է, կամ վերցնում են ինչ-որ նմուշներ, արկղով կոնյակ, կամ մեկ շիշ կոնյակ, կամ երեք հիշում եք տրանսպորտային ընկերության ներկայացուցիչը ասում էր, որ ասել են, եթե ձեր բեռը կոնյակ է, ուրեմն դուք լուրջ խնդիրներ կունենաք եւ այլ, առանց այդ պարզաբանումների, այդ արհամարական եւ ձգձգելու այդ կեցվածքը, որ արդեն մոտ 20-րդ տևում է, պատիվ չի բերում մեր հանրապետությանը եւ ես կասեի, որ մեր պետական մարմինները պետք է ավելի կոշտ արձագանքեն, որովհետեւ ես դա համարում եմ առևտրային արգելք։ Բառի բուն իմաստով դա առևտրային արգելք էր, որը որ ձևականորեն ինչ որ պատճառաբանություններով վրացական կողմը փորձում է
պահել եւ ներկայացնել։ Հիմա չգիտենք Վրաստանի դեսպանը նպատակը որն է, պարոն Մակարյան, փաստորեն մրցակից են տեսնում։ Ասեմ, առաջինը, որ վրացիները կարող է ցանկանում են այդ շուկան ավելի գրավել Ռուսաստանում, անանդ որ իրենց հարաբերությունները Ռուսաստանի հետ լավացել է։ Երկրորդ պատճառը այն է, որ այստեղ կարող է լինել ադրբեջանական հետագիծ, իմ կարծիքով, այսինքն դա ունի քաղաքական աստառ, հնարավոր է, որ Վրաստանը եւ Ադրբեջանը իրենց մեջ ունեն անուղղակի պայմանավորվածություն։ Ադրբեջանը անդադ հարձակվում է մեր հանքարդյունաբերական արտադրանքների վրա, հանքարդյունաբերության ոլորտի վրա, շրջակա միջավայրի ուրեմն վնասների պատճառաբանությամբ, իսկ Վրաստանը կարող է ինչու ոչ հարձակումներ ունենալ արդեն կոնյակի վրա։ Եվ սա այսպես տեստային նշանակություններ փորձելու թե մենք ինչ վերաբերմունք ցույց կտանք։ Ես կարծում եմ, որ մենք ավելի կոշտ վերաբերմունք պետք է ցույց տանք, ինչու, որովհետև ես ենթադրում եմ, որ վրացական կողմը կարող է ավելի երկարաժամկետ տնտեսական դիմադրություն ստեղծելու ռազմավարություն զարգացնել ապագայում, թաքնված ձևով տարբեր ապրանքների նկատմամբ։ Եվ այստեղ նաև կարևոր է նշել այն, որ Վրաստանը ինքը արտադրում է կոնյակներ, որոնք կոչվում են Սարաջիշվիլի, Կվիաթի, Թամադա, Բադագյանի այդ բրենդներով եւ նաեւ ադրբեջանական գինիներ եւ կոնյակներ են վաճառում Ադրբեջանում Սադիլի եւ Մեյխանա անուններով։ Այսինքն այստեղ նաեւ հնարավոր է որ մրցակցությունների Հայաստանին հարվածելու այս այո հիմա ինչ պետք է անի մեր կառավարությունը։ Կարծում եմ որ չպետք է այս process-ը այնքան երկար է, որ միտինգի ճանապարհով լուծվեր դեսպանության առաջ, մեր կառավարությունը պետք է արձագանքի եւ ավելի կոշտ պետք է արձագանքի։ Երկրորդը, սրանով չպետք է արձագանքելով չպետք է բավարարվել, թեկուզ վրացական կողմը արդեն սկսել է բեռները այսօրվա ինֆորմացիայով բաց թողնել քիչ-քիչ, հավանաբար միտինգը ազդեց իրենց վրա, բայց մեր կառավարությունը պետք է այլընտրանքային ճանապարհների մասին նաև մտածի։ Օրինակ, ես բազմիցս նաև ձեր տաղավարում ասել եմ Սիրանուշ, որ ավիա բեռնափոխադրումների դեպքերը կարող են կիրառվել նման երևույթներից խուսափելու համար։ Սա մեկ։ Երկրորդը Իրանի տարածքով Կասպից ծովով դուրս գալ դեպի Ռուսաստան երկրորդ տարբերակը։ Եվ երրորդը Հայաստանը նաև պետք է դիմի Ռուսաստանին, քանի որ բեռը իր համար է, Ռուսաստանի վերաբերմունքը գնահատելու հասկանալու համար եւ ԵԱՏՄ շրջանակում վճռելու համար։ Երրորդը, մենք այսօր արտանում ենք նաեւ Չինաստան, ԱՄՆ եւ որոշ այլ երկրներ։ Ես կարծում եմ, որ հայկական կոնյակը կարելի է ավելի ուժեղացված մղել Չինաստան, նաեւ Հնդկաստան, Արաբական Միացյալ Էմիրություններ, Լատինական Ամերիկայի երկրներ եւ կոչ եմ անում կառավարությանը ոչ թե թույլ տալ, որ կախվածությունը Ռուսաստանից ուժեղանա կոնյակի արտահանման պարագայում եւ ռուսները քանի որ էժան կոնյակներն են սկսել ուզել մեր կոնյակի որակը ընկնի արհեստականորեն այդ էժան գնի պատճառով եւ հիշում ենք նաեւ նախորդ տարի ինչ խնդիրներ առաջացան կոնյակի եւ արժեզրկվի եւ նաեւ վարկանիշը կորցնի այլ հակառակը ես կոչ եմ անում մեր կառավարությանը աջակցել կոնյակագործներին բարձր դասի կոնյակների արտադրությունը խթանելու համար, որոնք թանկ բարձր դասի կոնյակներ կնեն աշխարհի տարբեր երկրներում, նաև туриզմի զարգացած երկրներում վաճառելու համար։ Եվ նաև կարելի է տրամադրել էժան վարկեր կամ վարկերի սուբսիդավորում, որ տնտեսվարողները կարողանան նոր շուկաներ հայթայթել, որպեսզի մենք անդադար Արաբական Միացյալ Էմիրություններ եւ նաեւ շատ կարեւոր հարց եմ համարում նաեւ Սիրանուշ, որ ուսումնասիրվի Հայաստանի Վրաստանի միջև երկկողմանի պայմանագրերը նորից։ Ինչ ենք մենք կնքած ունեցել երկու պետությունների միջև։ Ըստ այդ պայմանագրերի հավանաբար մենք կտեսնենք, որ խախտումներ կա վրացական կողմից։ Իսկ եթե այնտեղ կան երկակի իմաստով հոդվածներ, ապա այդ պայմանագրերը պետք է վերանայվեն, հստակեցվեն եւ նման դեպքերից խուսափելու համար կանխարգելիչ որոշակի հոդվածներ նաեւ նախաձեռնվեն։ Եվ ես կարծում եմ, որ նաեւ մենք չպիտի լռենք մամուլով աղմուկը պիտի շարունակվի, ընդ որում նաև հայկական սփյուռքի միջոցով, վրացական ապրանքների հանդեպ դրսում եւ այլն, որպեսզի այս երևույթները չկրկնվեն եւ որովհետեւ ասեմ դες, որ Վրաստանը դարձել է վերջին տարիների ընթացքում Թուրքիայի եւ Ադրբեջանի կցորդը, հավելվածը, այսպես ասած, փաթաթղթային եթե լեզվով խոսենք, մի պետություն, որը շինարարության, էներգետիկայի եւ շատ տարբեր ապրանքների հարցում կախվածություն ունի այդ երկրներից եւ ենթարկվում է նրանց կարծիքներին կամ կամակատարության է
վերածում այս process-ը եւ սա չպիտի թույլ տրվի, որ հետագայում կրկնվի, որովհետեւ ես նաեւ չեմ ուզում վատաբանել, բայց ես ուզում եմ նաեւ գնալով հին ժամանակները հիշեցնեմ, որ մենք շատ անգամներ ենք մեզ համարել վրացիների հետ եղբայրական ժողովուրդ կամ եղբայրական բարեկամ պետություն, բայց կարծում եմ, որ երբ որ պահը եկել է, մենք տեսել ենք, որ այդքան էլ դա այդպես չի լինում, հաճախ մեր թիկունքից հարվածներ ենք ստանում եւ նաեւ այդ տնտեսական նաեւ խանդը կա Վրաստանի կողմից Հայաստանի հանդեպ, որտեղ հիմա Հարավ Կովկասյան հանրապետությունների շրջանակում Հայաստանը որոշ ցուցանիշներով Վրաստանին արդեն գերազանցում է։ Այդ թվում նաեւ մեկ շնչեննող համախառն արտադրանքով, արտահանման ծավալներով, ներմուծման ծավալներով, հնայի աճով, հնայի ընդհանուր ցուցանիշներով եւ հետեւաբար մենք պետք է զգույշ լինենք եւ չպետք է մեր զգացմունքային ջերմ վերաբերմունքը գերիշխի տնտեսական շահի վրա։ Մենք չպետք է տնտեսական շահը ուրեմն զոհաբերենք զուտ քաղաքական հարաբերությունների համար, որոնք որ այսպես ջերմեռան բնույթ են կրում այսպես արտաքինից։ Պարոն Մակարյան, երբ ասում եք այստեղ կառավարությունը հստական ելիք ունի, ուզում եմ անդրադառնանք երեք նախարարի պարզաբանմանը, որ առաջիկայում հնարավոր է այցելի գործընկերների հետ հենց տեղում խնդիրը քննարկի եւ նաեւ ասաց, որ ճիշտ էին մեր տնտեսվարողները։ Հիմա որքանով է կառավարությունը ուշացած արձագանքում, որքանով է ճիշտ պահը հասունացել, որովհետեւ երեք մեկ այլ հարցազրույցի ժամանակ պարզ դարձավ, որ շաբաթներ առաջ փաստորեն Վրաստանի նախագահին այս նամակը փոխանցվել, այս խնդրին տեղյակ է Վրաստանի իշխանությունը դեռ ամենասկզբից, բայց փաստորեն լուծումներ չտրվեցին, մինչև այսպես ասած չդիմեցին ակցիայի, որովհետև մեր զրույցի սկզբում մինչ հարցազրույցը դուք ասացիք, որ կարծեք թե որոշակի արդեն տեղաշարժ է նկատվում։ Այո։ Նախ լավ է, որ նախարարը ասաց, որ տնտեսվարողները ճիշտ են, դա շատ կարևոր էր, որ ինքը աջակցեց պաշտոնական որպես դեմք եւ նաեւ պիտի այցելի, կարծում եմ, որ այցելության կարիքը չպետք է լիներ իմ կարծիքով։ Արդեն հարցը պիտի լուծված լիներ։ Եվ եթե այցելում ենք, նշանակում է, որ ինչ որ մի բան պիտի մենք բանակցենք, որը որ հասկանալի չի ինձ համար ինչ պետք է բանակցենք։ Հիմա այստեղ կարող են շատ տարբեր բանակցներ, որի մասին նաեւ իդեպ կոնյակագործներն են որոշ արձագանքել։ Օրինակ, ասում է կարող է լինի տարբերակ, որ իրենք ասեն դուք մեզ տվեք չշշալցված կոնյակ, իրենք վերցնեն շշալցեն վաճառեն որպես իրենց անունից։ Երբ որ շատ վաղ ժամանակներում հավանաբար քչերը գիտեն, մենք նույն ձևով գինին ենք տրամադրում Վրաստանին։ Վրաստանական գինիների շուկան եւ նրա բրենդի զարգացումը եղել է նաեւ Հայաստանի շնորհիվ որոշ չափով, որտեղ մենք մեր գինիները չենք անում դեռ այդպես վաճառել կամ հնարավորությունները Վրաստանի ավելի մեծ էին սեպտով եւ այլ կապերը տարբեր երկրների հետ եւ մենք տրամադրում ենք հումքը, որը ինքը օգտագործում էր իր անունով գինիներ արտադրելու եւ աճելու համար։ Այսինքն այսպիսի հանդիպումը կարող է զիջումների առիթ դառնալ, որից ես կխուսափեի։ Ես կարծում եմ, վարչապետը պետք է էկոնոմիկայի նախարարը զգուշորեն վերաբերվի այցելության նպատակին, որովհետեւ ավելի շատ այստեղ պետք է պաշտոնական բացատրություն պահանջել արտգործ նախարարության միջոցով եւ տնտեսական այս շահի խնդիրը ուսումնասիրել իմ ասած պայմանագրերով, քանի որ Վրաստանն էլ է առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ, Հայաստանն էլ տեսնել թե այդտեղ ինչ խախտումներ կար, որովհետեւ եթե պարզվի, որ նաեւ կար այդ անուղղակի համագործակցություն Ադրբեջանի հետ, դա շատ լուրջ արդեն թեմա է միջազգային մակարդակով քննարկելու համար եւ հարկավոր է այս հարցերում ուշադիր լինել եւ մեր տնտեսական դիվանագիտությունը արտաքին հարաբերությունները պետք է այսպես համատեղ միասին փորձեն դա հասկանալ։ Ընդ որում եթե նաեւ նամակը փոխանցվել էր նախագահին Վրաստանի, ով չի արձագանքել եւ չի լուծել խնդիրը, դա ցույց է տալիս, որ իրենք ինչ որ մի նպատակ ունեին լուծելու։ Որովհետեւ տարբեր ապրանքների հետ կապված մենք ունենք առաջընթաց, նախարարն էլ նշեց, փաստորեն ունենք լուծում տարիների ընթացքում կային խնդիրներ։ Պետք է Վրաստանին հիշեցնենք, Սիրանուշ, որ Թուրքիայից եկող 336 միլիոն դոլարի ապրանքները, որոնք գալիս են Վրաստանի անունով, հաճախ վրացական ֆիրմաների անունով, վրացական տարածքով, մենք բավականին գումարներ, տոկոսներ ենք վճարում կամ թողնում վրացական կողմին, պետք է հիշեցնել, որ դա հենց այնպես չի լինում։ Եվ որոշակի պարտավորվածություններ Վրաստանը պիտի ունենա, ոչ թե մենք իր հանդեպ։
Տեսեք, պարոն Մակարյան, ընդհանուր առմամբ դուք նշեցիք նաև արտահանողներին, աջակցման կարևորությունը, բայց այս առումով ինչպիսի քայլեր է իրականացնում թե նախարարությունը, թե նաև կառավարությունը։ Դրանք տեսանելի են թե ոչ, որովհետև մենք նաև մեր ձեռքի տակ ունենք այսպես ներմուծման արտահանման թվերը վիճվարչության վերջերս ներկայացրած եւ Հայաստանի արտաքին առևտրաշրջանառությունը 25 թվականի առաջին երամսյակում 54.2%-ով ցածր է եղել նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշով կազմելով փաստորեն 4 միլիարդ 480.1 միլիոն դոլար։ Դուք ընդհանրապես ինչպես եք ինչ հանգամանքներով եք սա պայմանավորում եւ ձեր նշած աջակցությունը արդյոք կխթանի ավելի լավ ցուցանիշներ ունենալ։ Նախ ասեմ, որ կոնյակագործության վերաբերյալ վերջին տարիների ընթացքում տարբեր նախարարներ էկոնոմիկայի շատ տարբեր վերաբերմունք դրսևորեցին։ Մի շրջանում բավականին նաև թույլատրվեց կոնյակի սպիրտի արտահանումը, թույլատրվեց չշշլցված ուղղակի, ասենք, մեծ տարաներով կոնյակի արտահանումը եւ այլն։ Մենք այն շուկաները, որտեղ մեր համար դրանք ռազմավարական են եւ այդ շուկաները մենք պատրաստի արտադրանք ենք վաճառում, մենք չպետք է գնանք պատրաստի արտադրանքի զուգահեռ նաև չշշալցված կոնյակ վաճառենք կամ կոնյակի սպիրտ թույլատրենք, ամար սպիրտներ թույլատրենք, խրախուսենք, ավելացված արժեքի հարկը վերադարձնենք այդ արտահանողին եւ դրանով խրախուսենք այդպիսի ոչ լիարժեք, ոչ տեխնոլոգիապես ճիշտ գործողությունները։ Ես առաջին աջակցությունը կուզեի, որ էկոնոմիկայի նախարարությունը նորից ֆիլտրեր իր վերաբերմունքը եւ իր աջակցության գործիքակազմը կոնյակագործության նկատմամբ եւ կոնյակ արտահանողների։ Երկրորդ, այստեղ շատ կարեւոր է, որ երկխոսությունը կոնյակագործության գործարանների ասոցիացիայի հետ, որտեղ կա կոնյակագործների ասոցիացիա, որը իրականում երկար ժամանակներում համարյա անգամներ пассив է եղել, ցավոք սրտի, հարկավոր իրենց հետ ավելի ակտիվ աշխատել, զրուցել, հասկանալ խնդիրները եւ փորձել այդ երկխոսությունը վերածել օրենսդրական ինչ-որ նպատակների։ Հաջորդ աջակցությունը, որ մեր կառավարությունը կիրառում այն է, որ շատ անգամ խոսվեց, որ լաբորատորիաներ են ստեղծվում Եվրոմիության գումարներով, որոնք որ չափագրման եւ ասենք թե սերտիֆիկացման հարցերում օգտակար կլինեն, շուտով նաեւ արտահանման համար այլ գործիքակազմեր կկիրառվեն սերտիֆիկացման տեսանկյունից, որոնք որ կարևոր են արտահանողների համար, բայց էժան վարկերը, շուկաների մասին գործողությունները, օրինակ ես կառաջարկեի, որ էկոնոմիկայի նախարարությունը նաև պետական ֆինանսավորմամբ կազմակերպեր տարբեր արշավներ, միջազգային ֆորումներ, ցուցահանդեսներ, հայկական կոնյակը ջատագովեր, մղեր, որտեղ այն ինչ որ մենք ստորագրել ենք նաև Եվրամիության հետ ՍԵՊԱ-ի շրջանակում մինչև 28 թիվն է կարծեմ մեր ժամկետը կոնյակ բառը օգտագործելու։ Ես դա նախ ճիշտ չեմ համարում, որ մենք այդ համաձայնությունը տվել ենք ՍԵՊԱ-ի մեջ, ցավոք սրտի։ Որովհետև սա մեր, այսպես ասած, այցեքարտն էր։ Որտեղ մենք նաև այլ փաստաթղթերով մենք ապացուցում ենք, որ միջև նրանց պատենտավորելը մենք դա արդեն ունեինք կոնյակ անունով մեր արտադրանքը, միջև ֆրանսիացիների պատենտավորելը։ Այդ փաստաթղթերը կան, հարկավոր է նորից վերհանել, ուսումնասիրել եւ գուցե հնարավոր է նույնիսկ հիմա ՍԵՊԱ-ի մեջ կոմպրոմիսային լուծումներ գտնել։ Բայց նաև, եթե նույնիսկ դա տեղի չունենա ու մենք պիտի 28 թվից հետո արդեն բրենդ կամ այլ անուններով կամ որոշ երկրներում դեր կոնյակ կարող ենք վաճառել, մենք պիտի տեսնենք ստրատեգիական ինչ քայլեր անենք, որովհետև սեպտեմբերը այս տարվա հեռու չի, նորից էկոնոմիկայի նախարարության համապատասխան ընկերները պետք է ծեծեն կոնյակագործների, գինեգործների դռները խաղողի մթերման համար։ Չէ՞։ Խնդիր, որ ամեն տարի մենք կարիք ենք ունենում, խոսելու կամ առաջարկեն սուբսիդավորում գումարների, որ դու գումար վերցրեք, վարկեր վերցրեք, բանկերից եկեք մեր խաղողը մթերեք։ Իսկ խաղողի մեր ցանկատարածությունները երկու անգամ ամերա կրճատվել են ցավոք սրտի եւ նաեւ ծերացել են շատ այգիներ ու մենք ստրատեգիական առումով այդպես այդ product-ը կարող ենք ոչնչացնել այգիներից սկսած մինչեւ կոնյակ արտադրել, կոնյակ վաճառել արդեն։ Դա մի շղթա է, որը որ շատ կարևոր մեր համար նշանակություն ունի եւ պատմական առումով եւ գյուղատնտեսության առումով եւ որպես արտահանվող ապրանք։ Պարոն Մակարյան, այս ուղղությամբ փաստորեն ավելի пассив են քայլերը, որովհետև մենք անընդհատ առիթ ենք ունեցել միասին զրուցելու եւ դուք մեծ կարեւորություն եք տալիս ընդհանրապես ներդրումների հետ կապված, արտահանողներին աջակցելու հետ կապված նախարարության դերակատարությունը եւ նախարարության պաշտոնյաների կոմպետենտությունը հարցին։ Հիմա այս խնդիրը լուծվել է մեծ հաշվով թե ոչ։ Ոչ։
վերջացվով չի լուծվել, իհարկե լուծվելու տենդենս ունի, որտեղ այնպես չի, որ էկոնոմիկայի նախարարությունը քայլեր չի կատարում, էական քայլեր կատարում է որոշ ուղղություններ, նշեցի այդ լաբորատորիաները, սերտիֆիկացման հարցերում եւ այլն, բայց միայն նաև այդ սուբսիդիաները խաղողը մթերելու եւ այլն բավարար չեն։ Տնտեսվարողը իր տնտեսական գործունեությունից չպետք է շեղվի տարբեր քաղաքական, ոչ քաղաքական, տարբեր արհեստական կամ բնածին բարիերների պատճառով։ Տեսեք, մենք անդադ շեղվում ենք։ Վերին լարսը մեկ բացվում է, մեկ փակվում է, դա մի խնդրեմ է։ Անդադ մեկ ռուսական կողմի մաքսակետերն են, չգիտես ինչու արձակուրդ գնում, քիչ մարդ է աշխատում, հերթեր են առաջանում, մեկ վրացական կողմն է ինչ որ բաներ ստեղծում։ Եվ այդ տարաբնույթ ազդեցությունները անընդհատ տնտեսվարողներին շեղում են։ Հիմա այս վնասները, օրինակ, որ այդքան մնաց, այնտեղի սպառողը տուժեց, որ պիտի ստանար վաճառեր, այդ մեքենաների պարապուրտը։ Ով է հատուցելու։ Հիմա օրինակ, որ գնում է նախարարը հանդիպելու, խոսելու է այդ վնասների հատուցման մասին, օրինակ, որովհետև իրանք ունենք մենք այդ վնասների հատուցում վրացական կողմից պահանջելու, որտեղ վրացական կողմը ակնհայտորեն ճիշտ չի, ակնհայտորեն ճիշտ չի։ Ինչ էլ նա պատճառաբան է։ Պարոն Մակարյան, ինչ է սպասվում Հայաստանի, այսպես ասած, տնտեսական դաշտում, տեսեք, վերջերս Քաշմիրի շրջանում պակիստանցի անջատողական ահաբեկիչների կողմից իրականացված այդ հարձակումը, գիտեք, լարել էր իրավիճակը Հնդկաստանի եւ Պակիստանի միջև, եւ արդեն իսկ նշվում է, որ մեծ հավանականությամբ սրանք տնտեսական հետևանքներ են ունենալու նաեւ մեր տարածաշրջանի վրա, մասնավորապես օրինակ հնդիկների թվի, այսպես զբոսաշրջիկների թվի աճ կլինի։ Ընդհանրապես մենք կարողանում ենք այս ստեղծված իրավիճակում, ստեղծված պայմաններում գոնե այդ տնտեսական այսպես դիվիդենդները շահել, վերլուծել, գնահատել, առավելագույնը փորձել ստանալ։ Առանձնապես ոչ, ինչու, որովհետև պետական շատ տարբեր մարմիններ, տարբեր ինստիտուտներ չունեն այդ վերլուծական կամ ներուժը, կամ վերլուծական կենտրոնները նախապատրաստվելու համար։ Տեսեք, որոշ երկրներ միշտ տարբեր իրավիճակների համար ունեն պատրաստի կոնսպեկտներ։ Եվ երբ որ այդ A տարբերակը չի աշխատում, B տարբերակն են դնում կամ G տարբերակն են դնում եւ այլն եւ այլն։ Մենք այդ տարբերակներին պատրաստ չենք, ցավոք սրտի։ Օրինակ, տեսեք, հասարակ բան, մենք մի քանի անգամ խոսել ենք, որ նույն այս Ուկրաինա-Ռուսաստան կոնֆլիկտի պարագայում, որ արդեն կարող է լավատեսին են գուցե շուտով մարի կամ հրադադար լինի, հետոաշտություն լինի եւ այլն, բայց նաև ԱՄՆ-ի այդ մաքսատուրքերի բարձրացման սխեմաների շրջանակներում մենք որևէ մի արտաքին եւ տնտեսական դիվանագիտություն չցուցաբերեցինք, որ որոշ արտադրություններ մեր մոտ կազմակերպեին կամ ինչ որ բաներ Ամերիկայի հետ պայմանավորվեին։ Օրինակ, տեսեք, հիմա Չինաստանի հետ մաքսատուրքի հետ կապված ճիշտ է, ինչ որ վերջերս որոշ բաներ ոնց որ համաձայնության գալիս են, բայց շատ ֆիրմաներ Չինաստանից տեղափոխվում են Հնդկաստան, որոնք որ նաև միջազգային բրենդներ են։ Հիմա մենք ոչ մի բրենդի հետ չբանակցեցինք, օրինակ գուցե մենք մի որոշ բրենդներ կարող ենք Հայաստանում խնդրեինք, որ գային իրենց հավաքման արտադրությունները կազմակերպեին, օրինակ, ինչպես ասենք, թե հիմա շուկաների տեսանկյունից Հայաստանի փոքրությունը կարևոր չի արդեն, այսինքն խոսքը չի գնում որ Հայաստանի ներսի շուկայում մատակարարելու համար։ Եվ երկրորդը, ինչու ոչ նաև հենց թեկուզ ներքին։ Եթե մենք կարողանում ենք երկրորդ տեղում գտնվել մոբայլ հեռախոսների արտահանման ծավալներով 500 միլիոն դոլարի հասնով, ինչ հանգամանքներով մենք կարող ենք նաև երազել, որ նման արտադրություններ հենց մեր մոտ դրվեին թեկուզ եւ հենց նույն նպատակների համար վերջին հաշվով։ Մենք դա չարեցինք։ Երկրորդը, ԱՄՆ-ն անդադ Ուկրաինայի կամ Ռուսաստանի հետ խոսում է հազվագյուտ մետաղների մասին, մենք էլ ունենք, մենք ունենք նաև այլ հանքարդյունաբերական նյութեր։ Մենք հայ-ամերիկյան տնտեսական հարաբերությունների զարգացման մասին խոսեցինք։ Մենք պետք է նայենք զարգացող երկրներին եւ փորձենք այդ քայլերը անել եւ կարող է հնդիկները նաեւ այնտեղից աշխատանքի համար կամ այլ պատճառներով փախնեն, ոչ թե միայն տուրիստ, այլ ուղղակի փախնեն, բառեբուն իմաստով ավելի շատ լծվեն Հայաստան, բայց մենք այդ հնդիկների ուժը միայն տեսնում ենք որպես աշխատող, թե մենք կարող ենք տեսնում ենք նաեւ այլ հավելյալ, այլ հնարավորություններ, որ մենք կարող ենք օգտագործել։ Դա էլ պետք է մենք նկատի ունենանք, հաշվի առնենք, որովհետեւ այսօր էլ քիչ չեն։ Այսօր էլ քիչ չեն, բայց իրենք հիմնականում միայն գալիս են որոշ տեղերում աշխատուժի պակասը լրացնելու համար։ Կամ սովորելու նպատակով կամ այո, այո, սովորողները այդքան շատ չեն, բայց սովորողների առումով կարող ենք մենք այո ջատագովենք եւ ավելի մեծացնենք դա, բացենք տարբեր մասնագիտություններ եւ լեզուներ, ընդ որում կարող ենք նաեւ կապված հնդկական հնդիկ աշխատուժի կիրառման հետ կապված ավելի
վերապատրաստման ինչ-որ սխեմաներ ստեղծենք, որոնք կարող են ավելի որակյալ աշխատուժի մասին խոսել, հայերին կցելով եւ այլն, ոչ թե այդպես թողնենք սպոնտան ձևով, ինչպես կարող է ինքը իրան կառավարվի։ Հիմա ովքեր են ասենք թե այդ process-ը կառավարում, ինչ որ խմբեր, ինչ որ մարդիկ կան, որոնք որ այդ հանդիգներին բերում են, գումարներ են մեջ աշխատում, բերում են ինչ որ տեղերում տեղավորում են կամ բնակարաններ են վարձում կամ տարածքներ են վարձում, բայց մենք չենք աշխատում այդ գումարը, չէ՞, պետությունը չի աշխատում այդ հնարավորությունները, ինքը չի օգտագործում, այլ անհատներ, որոնք շատ տարբեր բնույթի են։ Եվ նաև արդյոք մենք ավելի մեծ քանակների դեպքում անվտանգության տեսանկյունից պատրաստ ենք, տեսնում ենք, որ հնդիկները քիչ չի, որ իրար դանակահարում են, կռվում են, իրար սպանում են կամ այլ խնդիրներ են առաջացնում։ Հետևաբար մենք պետք է նաև դա նկատի ունենանք, նաև նարկոտիկների այդ տեսանկյունից ռիսկերը, այսինքն մեր ինստիտուտները պատրաստ են ավելի մեծ բեռի պայմաններում աշխատել, ավելի մեծ թվով միգրանտներ, ավելի տեսեք օրինակ տարբեր երկրներ միգրանտների հաշվառման շատ հետաքրքիր ID կոդերի սկզբունքներ են մտցնում։ Մենք այդ կոդերի օրինակ մասին մտածում ենք, թե չենք մտածում եւ այլն եւ այլն։ Հիմա մոտ 35-40,000 է հանդիգների տիպը, վաղը կարող է դառնալ 100,000, օրինակ Հայաստանի վիճակի 100,000 հանդիգ միգրանտ կլանել, թե ոչ։ Բայց 100,000 զբոսաշրջիկ ակնհայտորեն կարող է ընդունել եւ ճանապարհել հանդիգ։ Այո։ Այս առումով կունենանք որոշակի փոփոխություն, պարոն Մակարյան, կարծում եք։ Պարոն Մակարյան, մեկ այլ կարևոր խնդրի եմ ուզում անդրադառնանք։ Պաշտոնական վիճակագրության համաձայն 25 թվականի ապրիլի նախորդ տարվա ապրիլի համեմատ բանջարեղենը թանկացել է 17.9%-ով, միրգը թանկացել է 7.9%-ով։ Փաստորեն, իսկ պաշտոնական թվերով նաև գիտենք, որ Հայաստանում յուրաքանչյուր 4-րդ մարդը աղքատ է եւ հիմնականում իր եկամտի մեծ մասը սննդամթերքի եւ բանջարեղենի վրա է ծախսում։ Հիմա ստացվում է, որ այս թվերը ցույց են տալիս աղքատությունը ավելի խորանալու։ Տեսեք, մեզ մոտ չկա գյուղատնտեսական մթերքների պլանավորում։ Սա է խնդրեմը, ի տարբերություն որոշ երկրների։ Այսինքն մենք չգիտենք, թե որ գյուղացին, որ համայնքը, որ ֆերմերը ինչ է ցանում, ինչքան բերք է ենթադրում ունենալ։ Մենք այդ պլանավորումը չունենք։ Մենք նույնիսկ եղանակի այս փոփոխությունների պարագայում նորմալ չունենք պլանավորում, թե արդյոք ինչպիսի կոնսուլտացիաներ մենք պիտի տրամադրենք գյուղացուն։ Միայն արձանագրում ենք ահռելի կարգուտի հասցրած վնասները։ Իր ցանկատարածները փոխի այլ բաներով, որոնք դիմակայուն են, կամ այդ ժամկետում դեռ այնպիսի աճման process-ում չեն, որ կարգուտից կամ ասենք եղանակի ցրտարարությունից կամ անրել ոչնչանա եւ այլն։ Եվ ինչ ելնեմ գյուղացին նայում է այսպես։ Շուկայում պահանջարկը այս տարի ենթադրենք թե այսինչ մթերքների գծով շատ է, ինքը որոշում է, որ անպայման դա ցանի։ Հետո ցանում են բոլորը նույն բանը, ինչ որ հաճախ նաև բիզնեսի մեջ էլ է այդպես լինում, որ իրար նայելով հաճախ նույն բանն են կրկնում ու հետո տեսնում են, որ շատ են ստեղծել ու թափում են։ Այսինքն պետությունը չի մթերում մեկ, չի մթերում, սա մի խնդրեմ, որ ինքը պիտի նաև մթերման գործառույթներ կիրառի։ Երկրորդը պետությունը չի օգնում, որ մթերի արտահանի, եւ երրորդը, որ պետությունը չի օգնում ցանկատարածությունների հաշվառման տեսանկյունից, որ տեսակի բանջարեղենը ինչքան է աճեցվելու։ Եվ այդ դեպքում արդեն շուկային նայելով գյուղացին, որ գիտելիքներով ավելի пассив է, ավելի ասենք թե իրեն ինֆորմացիայի հասանելիությունը հաճախ ավելի դժվար է եւ այլն ինքը իր հայցողությամբ դա կատարում է։ Ու իսպես է լինում։ Մի տարի պիկ է լինում, մյուս տարի հիմա որ ասում եք թանկացել է, այդ պիկը մյուս հաջորդ տարին որ պիկ չի արդեն։ Այսինքն շատ ապրանքների քանակ նվազել է կամ գյուղացին թափել է, որտեղ չի կարողացել պահել, մթերման հնարավորություններ չի ունեցել, բերքը շատ է եղել։ Մենք փոխային ուրախանանք, որ բերքը շատ է ու փորձենք։ Հիմա օրինակ նույն կարտոֆիլի դեպքը, որ 47% է, չէ՞ թանկացել կարտոֆիլը, բայց ասենք մենք կարտոֆիլի վերամշակման տեխնոլոգիաների մասին կարող է մտածենք, կարող է պետությունը նպատակային դնի ինչ-որ աջակցության, սուբսիդավորման, վարկավորման սխեմաներ, որ այդպիսի տեխնոլոգիաներ ներմուծվեն Հայաստան կարտոֆիլի վերամշակման համար, ոչ թե միայն ռեստորան, հյուրանոց կամ տներում լինի, այլ կարտոֆիլից ստացվող այլ արտադրանքներ, որոնք որ հնարավոր է, որ մթերման մեծ բան ստեղծեն, հնարավորություն։ Տեսեք, նույնների կոնյակը, չէ՞, խաղողագործներին է աջակցում, չէ՞, նույն ձևով էլ կարտոֆիլի ոլորտում, ինչու ոչ։ Պարոն Ակարյան, ըստ էության պետք է համալիր այսպես աջակցության ծրագրեր թե գյուղացուն, թե տնտեսվարողին, թե արտահանողին, թե ներմուծողին, այսպես մեր համայնքների վիճակի վրա դրա համար մարզպետարանների դերը շատ կարևոր է, համայնքապետերի դերը շատ կարևոր է, համայնքապետերի մեծ մասը բացարձակ որ խոսում է այդ թեմայով, այնքան հեռու է, նույնիսկ իր մտքով չի անցնում, որ նման բան կարելի է կարող է լինել կամ նման բան կարելի է
փորձել իրականացնել։ Կամ էլ ասում է, դե մենք հանրարարություն չենք ստացել կամ չէ, ինչու պիտի հանրարարություն ստանա։ Համայնքներից պետք է տարածքային նախարարությունը, մի քիչ քննադատենք տարածքային կառավարման նախարարությանը, որ պետք է ինքն իր համայնքներից ինֆորմացիաներ ստանա, պահանջի եւ ստանա ցանկատարածությունների մասին, բերքի հաշվառման մասին եւ նաեւ դուք խոսեցիք ներդրումների մասին, չէ՞ որ ես շատ եմ խոսել նաեւ եւ ներդրումների հետ կապված նաեւ հարցերը ուղղորդել այնպիսի տեխնոլոգիաների զարգացմանը, որոնք այդ վերամշակման հնարավորությունները ստեղծում են եւ մթերման հնարավորությունները։ Սառնարանային տնտեսությունների մասին նաեւ մտածենք եւ այլն։ Հիմա տեսեք, ամբողջ ուրեմն նախարարության էկոնոմիկայի նախարարության հույսը չպետք է միայն սպայկան լինի։ Սպայկային շատ գովեցինք, ջատագովեցինք, էլի գովենք, բայց միայն սպայկան չպետք է լինի։ Ինստիտուցիոնալ նմանատիպ զարգացումներ պետք է ապահովել այլ արտահանման հնարավորությունների համար։ Շնորհակալ եմ պարոն Մակարյան զրույցի համար։ Առաջինի տաղավարում զրուցում էի տնտեսագետ, վերլուծաբան, սոցիալ-տնտեսական զարգացման կենտրոնի ղեկավար Գագիկ Մակարյանի հետ։ Կհանդիպենք։